առաջին հորիզոնականները Արտակ Երիգարյանը լավագույնն է Հայաստանի Բարսագույն խմբի առաջնությունում, իսկ Արթուր Երիգարյանը գավաթի խաղարկությունում ամենազավեշտալին այն է, որ նրանցից եւ ոչ մեկը հարձակվող չէ, վտանգավոր է այստեղ Մուսոնդա եւ գոլ, հաշիվը բացված է, բարեկամներ 1-0. Շատ հեշտությամբ շիրակցիները թույլ տվեցին խփել այս գնդակը, փոխանցումը հետևեց, Մուսոնդան անհատական պայքար մղեց Մարկո Պրլևիչի դեմ, ազատեց իր համար հարվածային դիշկ եւ այդտեղից իհարկե դարպասը գրավելը ոչ մի լուրջ ջանք չէր պահանջում, տեսեք Ջունիորի փոխանցումը, բարձվում է Ժիրար Մարկարյանը անհատական պայքարում, այստեղ Դավոյանի դեմ կարողացավ Մուսոնդան պայքարել, փակել գնդակը, հարմարեցնել իր ոտքին եւ գրավել դարպասը խաղի 18-րդ րոպեին, գանձասար կապան առաջ հասնում հաշվի մեջ եւ նվազագույնը կարող ենք արձանագրել այն, որ 0-0 հաշիվ մենք այսօր չենք տեսնի եւ Շիրակին հաջորդ փուլ անցնելու